Չինաստանի կես դարյա պատմություն ունեցող Սինդյան արտադրաշինարարական կորպորացիան տարածքով գրեթե 3 անգամ գերազանցում է Հայաստանի տարածքը, ընդգրկելով 80,000 քառակուսի կիլոմետր։ Ունի 3,000 ձեռնարկություն եւ 5 քաղաք, որի բնակչությունը կամ աշխատակիցների թիվը անցնում է 2 միլիոնից։ Այս օրերին Հայաստանն այս հզոր կորպորացիայի հետ գործակցելու ուղիները հարթում։ Ճանաչողական այցով Երևանում են Սինդյանի ներկայացուցիչները։ Հայաստանի եւ Չինաստանի միջև ձևավորված են երկար տարիների ավանդական բարեկամական հարաբերություններ, մեր այցի նպատակն է ամրապնդել դրանք։ Հայտնի է, որ Հայաստանով է անցել Մետաքսի ճանապարհը, նկատում է կորպորացիայի ներկայացուցիչը եւ հավելում, ինչպես պատմական անցյալում, այնպես էլ հիմա Հայաստանի աշխարհագրական դիրքը կարևոր է Չինաստանի համար։ Հիմա, երբ ամբողջ աշխարհում տեղի է ունենում տնտեսական ինտեգրացիա, Հայաստանը շատ կարևոր դեր է խաղում այդ գործընթացներում։ Հուսով ենք, որ հայ-չինական գործակցությունը տնտեսական հզոր զարգացում կապրի։ Մենք ներկայացնում ենք հնարավորություն իրենց համար Հայաստանի միջոցով մաքսային միության տարածք, եվրոպական շուկա ավելի դյուրին մտնելու համար։ Մյուս կողմից Սինդյան արտադրաշինարարական կորպորացիան կարող է ներդրումներ կատարել Հայաստանի բիզնես շրջանակներում։ Գործակցության հիմնական հեռանկարը գյուղատնտեսական ոլորտում է։ Սինդյանն ունի ավելի քան 1 միլիոն հեկտար գյուղատնտեսական հողեր։ Սյու Վեյ Խուայի խոսքով գործակցության շրջանակը լայն է, երկու երկրների միջև տնտեսական զարգացման հնարավորությունները կգնահատվեն, երբ սեպտեմբերին հայ գործարարները Չինաստանում մասնակցեն Չինաստան-Եվրասիա միջազգային ցուցահանդեսին։ Թերեզա Կադայչյան, Վահե Եղիազարյան, ժամանրատվական։